Կեցը Հեծանիվը Փաշինյանի Facebook-յան վերջին գրառումն է։ Ընդհանրապես վարչապետի վերջին հրապարակումները ապակաղաքական են՝ մարզական, գյուղատնտեսական, սոցիալական ու խիստ կենցաղային։ Հանգստյան օրերին վարչապետը կրկին Հեծանիվ էր վարում, այս անգամ Գեղարքունիքի մարզում, Սևանալճի շուրջ։ Փաշինյանի երկօրյա Հեծան Վարշավին միացածները Երևանից Սևան են հասել գնացքով, ընթացքում երգել պարելով։ Նաև վարչապետի պատմությունները լսելով ակադեմիական քաղաքի ու երկաթգծի հնարավոր զարգացման մասին։ Ակադեմիական քաղաքն առնելու մեր նոր ազգային ստադիոնը, այսօրվա այս մեր երկաթգծով 28 րոպե է տևում սածուցի դավթի միջից ստեղ։ Բայց ասենք, եթե այդ գիծը դարձնենք մի քիչ արագընթաց եւ արագընթաց գնացնենք 15 րոպե Հեծանիվները կարևոր բարեհաջող տեղ են ասել։ Հեծանիվներն ու հեծանվորդները բարեհաջող էին հասել։ Սկսվեց Հեծան Վարշավը։ Տրոնով նկարած կադրեր, պրոֆեսիոնալ մոնտաժ, Արմենիա գրությամբ ու Հայաստանի եռագույնով գուլպաներ եւ մարզական կիսավարտիկ։ Ակնհայտ է, որ Հեծան Վարշավին լուրջ են պատրաստվել, ավելի շատ որպես Փաշինյանի PR արշավի։ Վերջին շրջանում վարչապետն ու կինն առավել ակտիվ են սոցիալական ցանցերում։ Ամուսիններով Հեծանիվ են քշում, մասնակցում տարատեսակ փառատոնների, զանգվածային միջոցառումների, իրենց կենցաղն են ցուցադրում, տոլմա փաթաթում, լոբի մաքրում ու առևտուր անում։ Իրենք փորձում են վերականգնել հասարակ մարդու կերպարը, այսինքն հին կերպարը վերականգնելու փորձ է դա ընդամենը։ Դա նաև նշանակում է, որ իրենք քաղաքական տեքստ չունեն։ Սոցիոլոգ Արթուր Պարոնյանի համոզմամբ վարչապետի ընտանիքը փնտրտուքի մեջ է։ Ընտրության են պատրաստվում ու ընտրող փնտրում։ Քանի որ քաղաքական առումով իշխանությունը միայն պարտություններ ունի, փորձում են վերականգնել Փաշինյանի 2018 թվականի Ռոբին Հուդի կերպարը։ Այդ կերպարը քանդված է։ Այն, որ Փաշինյանի համար դժվար է լինելու վերականգնել նախկին համաժողովրդական առաջնորդի կերպարը, ակնհայտ դարձավ վերջին օրերին։ Նրան այլևս ոչ բոլորն են գրկաբաց ընդունում։ Փաշինյանի ուղությամբ շենքի 9-րդ հարկից խնձորն է տեցին։ Տարեց տղամարդն այժմ մեղադրվում է խուլիգանության հոդվածով։ Փաշինյանն ինքն էլ այլևս նախկինը չէ։ Հիմա նա առանց զրահաբաճկոնի եւ մեծ թիկնազորի հպարտ քաղաքացիների հետ չի շփվում։ Կարմիր լույսի տակ կանգնող վարչապետի Ավտոշարասյան համար հիմա արդեն կանգնեցվում է շտապօգնության մեքենան։ Սոցիոլոգ Արթուր Պարոնյանի կարծիքով Ռոբին Հուդի կերպարն այլևս արդիական չէ, քանի որ չկա հակահերոսը՝ նախկինները։ Վերջին 6 տարում տեղի ու անտեղի նախկիններին այնքան են հիշել, որ այս կերպարն էլ է արդեն մաշվել։ Քանի որ իշխանությունների վարկանիշը չափազանց ցածր է, ապա նրանք փորձում են դա կլինի արտահերտ ընտրություն, թե հերթական ընտրություն, նախորոք պատրաստվել դրան, քանի որ ունեն տոտալ քաղաքական խնդիրներ, այսինքն ինչ արել են սախ ցածր վարկանի շատալիս, ապա փորձում են վերակենդանացնել այն կերպարը, որը եղել է, ենթադրենք, ասենք 2018 թվականին, իսկ սա մեր տղան է եւ այլ եւ այլ։ Փաշինյանի ու կնոջ վերջին ակտիվացման մեջ խոր միտք փնտրելը սոցիոլոգն անիմաստ է համարում։ Հիշեցնում է, նույն գետի մեջ երկու անգամ մտնել չես կարող։ Այ լոբի մաքրող, էլի լոբի ես մաքրում։ Ես կարծում եմ, որ ուղղակի կինը կարևորագույն խորհրդականներից մեկն է։ Այս պահին իրենք քաղաքական ասույթ չունեն, հա, իրենք ուղղակի լոբի են մաքրում։ Լոբի մաքրելու համար էլ ժամանակ անցել է, քանի որ այդ նույնացման խնդիրը շատ ավելի լուրջ է։ Տարածաշրջանում ու հենց մեր երկրում կատարվող իրադարձությունների ֆոնին վարչապետի եւ նրա ընտանիքի անդամների անհոգ կյանքը տարակուսանք է առաջացնում։ Մարդիկ սոցիալական ցանցերում քննադատում են իրականությունից կտրված ընտանիքի գործողությունները, բողոքում նրանց անլրջությունից։ Սոցիոլոգը վստահ է, այս անգամ Փաշինյանը չի հաջողելու։ Բագրատ Սրբազանի նախաձեռնած շարժումը ըստ նրա ցույց տվեց, որ հասարակությունը նոր առաջնորդի եւ ուժի կարիք ունի, որը կարող է ի հայտ գալ ցանկացած պահի։ Սոցիոլոգի կանխատեսմամբ հաջորդ ընտրությունների արդյունքում խորհրդարանում կլինեն նոր ուժեր, իսկ ապագա իշխանությունը կլինի կոալիցիոն։ Բոլորի համար կա մի ճշմարտություն։ Այս իշխանությունը պետք է գնա։ Վերարտադրվելու որևէ հնարավորություն իշխանությունը չունի, ոչ նախկիններ, ոչ ներկաներ, իրանք չեն կարող հավակնել իշխանության։